Ողջույն։ Կիրակի օրը այցելել էի Արցախից բռնագաղթած 3 ընտանիքի, որոնք բնակվում են մայրաքաղաքից ոչ հեռու գյուղերում։ Տեսարանը, որ նրանցից երկուսում առկա էր, ուղակի չի թողնում ուշքի գալ։ Մայրն է 4 երեխաների հետ, հայրը զոհվել է պատերազմում, ապրում են Վարձով, Հոլիկի մեջ։ Պայմանները աննկարագրելի են, չեմ կարող թվարկել, թե ինչ ունեն տանը, որովհետև բան չկար։ Մայրը չի աշխատում, որովհետև տան միակ չափահաս մարդն է ու երեխաներին պետք է խնամի։ Բայց մարդավարի խնամելու համար անհրաժեշտ ոչինչ չունի։ Միակ բանը, որ ստանում են, 40 + 10,000 դրամն է։ Դա էլ խառնել են արդեն իրար, թե որ ամիսն են ստացել, որը ոչ։ Հայաստանի կառավարությունը բազմաթիվ անգամներ հայտարարել է, թե ամբողջ աշխարհում հպարտ տանում են, որ 120,000 արցախցի է բռնագաղթել ու վրանային ճամբար չեն ստեղծել, բոլորին տեղավորել են եւ այլն։ Դուք դա համարում եք նորմալ ապրել, նորմալ տեղավորել։ Միացյալ Նահանգներից օգնություն տվող տիկին է եկել, ռեստորան գնալու ու ժենգյալով հաց պատրաստելու փոխարեն, տարեք, ցույց տվեք ծայրագում պայմաններում հայտնված արցախցիներին ու բացատրեք, պարզաբանեք, արդարացեք, թե իրենց տված գումարները ուր են գնացել։ Ամեն տարի մի 150 միլիարդ դրամի կարգի գումար Հայաստանը տրամադրում էր Արցախին։ Բայց եթե եկել են այստեղ, ուրեմն այդ գումարը ինչու՞ չեք հատկացնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, Եվրահանձնաժողովը, Ռուսաստանը, Կանադան ու այլ բազմաթիվ երկրներ 100 միլիոնավոր դոլարներ են ուղարկել, ուր են այդ փողերը, ինչի վրա եք ծախսել։ Թե համահայկական հիմնադրամի նման դայել եք մտցրել բյուջե ու ԿՊ-ին բաժանել պարգևավճար։ Եվրահանձնաժողովի նախագահն ասում էր 30 միլիոն եվրոից ավել տվել են Արցախից տեղահանվածներին, ուր են այդ գումարները, քանի հոգի տակով արեց, հարստացավ, ինչ եղավ։ Մարդիկ իրենց տանը ապրում էին, իրենց համար, բերել դարձել ես գաղթական, դու ես բերել, դու ես գաղթական դարձել, դու ես պարտավոր նրանց ապահովել անհրաժեշտ ամեն ինչով, խնդիրը մենակ ուտել ապրելը, կոմունալ ու տանվարձ վճարելը չէ, 4 երեխա ունեն, պետք է չէ նրանց ուղարկել դպրոց, անհրաժեշտ կրթության հնարավորություն տալ, որ վաղը պետություն ունենա ոչ թե բեր, այլ օգուտ տվող քաղաքացի, դու իրենց դարձել ես գաղթական, դու պարտավոր ես իրենց մասին մտածել։ Էկոնոմիկայի նախարար Պապոյան Գևորգն ասում է, հա, մարդ Արցախում հյուրանոց է կործել, բայց հո Հայաստանում հյուրանոց չենք կառուցի տանք, իսկ ինչու պետք է չտակ, բա մարդու սարքածը հանձնելը այդքան հեշտ է։ Կառավարությունն ասում է, որ 120,000 բռնագաղթածից ընդամենը 17,000-ն է գտել աշխատանք, դա շատ փոքր թիվ է։ Փաստացի մենք ունենք վիճակ, որ Հայաստանի կառավարությունը ընդամենը ավելացրել է Հայաստանի աղքատ ու ծայրահեղ աղքատ բնակչության թիվը արցախցիների հաշվին, որոնք լավից վատից նորմալ ապրում էին իրենց երկրում, հիմա դարձել են աղքատներ։ 21-րդ դարի երկրում քաղաքացին վառարանի վրա այն հին ծանր նախնադարյան արթուկը տակացնում է, որ արթուկ անի։ Հայաստանը այս իշխանությունը ամեն ինչ անում է տեղահանված արցախցիներից հնազանդ քաղաքացի ստանալու համար։ Բնականաբար, եթե տունը ունեցան, աշխատանք ունեցան, արդեն սոցիալականի մասին քիչ են մտածելու, իսկ դա ձեռք չի տալիս։ Ուզում են կախման մեջ պահել, որ անընդհատ վախեցնեն։ Այ մի մասնակցեք ակցիայի, որ 40+ 10,000-ը չկտրենք, այ կգնաք վաղը կընտրեք, որ չկտրենք։ Թոշակի հարցը դժվարությամբ են լուծում, պարտադիր կուտակայինի թոշակի գումարների վերադարձի ճակատագիրը լրիվ անհայտ է, քաղաքացիության պրոբլեմ են ստեղծում, պասպորտսեղաններում անմարդկային հերթերի մեջ են պահում, քաղաքացիությունը չունեցան, աշխատանքի դժվար են անցնում ու հազար ու մի պրոբլեմ, դրա համար էլ 10,000-ից ավելի արցախցի արտագաղթել է արդեն, իսկ դա կազմում է գաղթացների 10%-ը, ահա որ թիվ է։ Նիկոլն ասում էր, եթե նրանք չեն վերադառնալու Արցախ, պետք է ամեն ինչ անենք, որ մնան Հայաստանում։ Բայց գնում են ու ձեր պատճառով։ Պարզվեց, որ կարելի Ամերիկայից Նիկոլականի բերելու պաշտոն տալ, Արցախից Նիկոլականների բերելու բարձր պաշտոն տալ, բայց հականիկոլ Արցախցին պետք է լաբիրինթոսով անցնի ու եթե դուրս եկավ, բանվորի աշխատանք գտնի։
ասում էր մեր կառավարության դիրքորոշումն է, որ մենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին չպետք է second hand հագուստներ կամ օգտագործված իրեր մատակարարենք։ Դա ասում էր 23 թվականի հոկտեմբերին։ Բա հիմա գնային այցելած ընտանիքներին ու հարցու վերջին անգամ երբ են թազաշոր տեսել։ Մարդիկ իրենց շրջապատից են օգնություններ հավաքում, կազմակերպում եւ բաժանում։ Իշխանությունը ոնց որ մահացած լինի։ Կրկնում եմ, դուք հնարավորություն չեք տալիս մարդկանց ինտեգրվելու Հայաստանի կյանքին, դուրս գալու փախստականի կարգավիճակից, ոչ միայն մտածի գլխին ծածկ ու սնունդ ունենալու մասին, այլ նորմալ քաղաքացիների նման գնալ աշխատանքի, սպորտի, հանգստի, կինոթատրոն, ազատորեն արտահայտել իր կարծիքը, մասնակցել ակցիաների առանց վախենալու, բայց ինտեգրումը էտ է, ոչ թե ասես, այ հենց մասնակցիր ակցիայի 40,000-ը կկտրեմ։ Այս վերջին ակցիաների ժամանակ անընդհատ կարդում էի քպականներին ու նրանց աջակիցներին, թե սրբազանի միտինգներին շատ են արցախցիներ մասնակցում, խառնվում են մեր երկրի կյանքին։ Այ քեզ բան, բայց ինչի՞ պետք է չմասնակցեն։ Նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, ում Հայաստանի Հանրապետության ղեկավարը զրկել է ապրելու տեղից, հողից, տնից, ամեն ինչից, ինչի՞ պետք է ակցիա չանեն։ Դուք ձեր ռոռոկման ջրի համար, որ կառավարության դեմ ակցիա եք անում, ձկնաբուծարանի համար անում եք, ձուկ որսալու արգելքի դեմ անում եք ու մնացած լիքը հարցերով անում եք ու ճիշտ եք անում, որովհետև Նիկոլը խափել է, բայց արցախցին իր կորած տան հողի հայրենիքի համար ինչի պետք է միտինգ չանի։ Բայց իրենց տասնապատիկ ավել են խափել, մարդկանց տները հանձնել ես, ինչին օրը չես տալիս, ինչ որ բան են առաջարկել, անուն էլ դրել են աջակցության ծրագիր, 3 միլիոն, սահմանիցերին էլ 5 միլիոն, բայց չափահասները պետք է հետ տան այդ գումարը, ու էլի այսպիսի նախապայմաններ, այդ ինչ աբսուրդ ծրագիր է, գնա սահմանի բերան տուն սարքի, որ 5 միլիոն տամ, բայց սահմանն էլ որոշված չէ, կարող է տուն սարքելուց հետո պարզվի ադրբեջանցին ես հանձնելու, կիրանցում ու շուրնուխում քանի տուն մնաց ադրբեջանցիներին, դպրոցես սարքում ասում ես ապահով չէ, բա որ տուն սարքես ապահովա լինելու։ Էկրանի երկու բնակավայրի ֆոտոներ են, որտեղ առաջարկում են արցախցիներին գնալ տուն սարքել։ Աջ կողմում Աղբերաձոր համայնքն է, Վարդենիսում, Գեղարքունիքի ամենաբարձր լեռնային գյուղը։ Նշել են գյուղի առավելությունները, որ պետք է մարդուն ոգևորի տեղափոխվել այնտեղ։ Ուշադրություն, այս գյուղն է։ Գյուղն ունի գիշերային լուսավորություն, ասում են, ինտերնետ ունի, ասֆալտ ու ֆուտբոլի դաշտ։ Նկարի այդ գյուղին նայում ես, լացդ գալիս է, ոնց որ այդ գյուղով թուրքերն անցած լինեն, ինչպես կասեր Հյուգոն։ Կամ Ձորավանք գյուղը, որը էլ ավելի վատ վիճակում է գտնվում, ու պլյուս դրան ադրբեջանցիներից հեռու է 2 կիլոմետր, ու այդպես 300-ից ավելի գյուղ, քպական լիքը գյուղացիներ պաշտոն են ստացել, հավաքել են Գերդաստանին, բերել են մայրաքաղաք, բիզնես դրել, տներ առել, իսկ Նիկոլը մարդկանց տները հանձնել է, նրանց ուղարկում է գյուղ սահմանային, դեմոգրաֆիական վիճակը փրկելու, մայրաքաղաքից ու բողոքի ցույցերից հեռու պահելու համար։ Կարճ ասած, արցախցիները Նիկոլի քաղաքական նպատակների պատանդն են 2018 թվականից ու դրանից առաջել։ Իր սաղ հարցերը, հարաբերությունները Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ, Արևմուտքի հետ, Ռուսաստանի հետ, լավ ու վատ բոլոր հարաբերությունները լուծեց Արցախով, արցախցիներին օգտագործելով։ Արցախը նրան պետք է եղել զուտ շահարկման համար, փող ստանալու համար, քաղաքական առևտուր անելու համար, բայց այն վատ առևտրականներից էր, որ ջրի գնով սաղ ծախում են, փողն էլ կորցնում։ Կրկնում եմ, դուք եք պատասխանատու Նիկոլ Փաշինյանն ու քպական իշխանությունը, դուք եք պատասխանատու մարդկանց այս վիճակի համար։ Հետևաբար, կամ ապահովում եք այդ մարդկանց անվտանգ վերադարձը իրենց տներ, անկախ ու ազատ Արցախ, ոնց որ եղել է մինչև ձեր գալը, կամ իրենց ապահովում եք նույն արժանապատիվ պայմաններով, ինչ ունեցել են Արցախում, դրանից հետո նոր դուք կարող եք իրավունք ունենալ այստեղ հիփոթեքով տուն առնելու, թե չէ դուք քպականներովդ ձեր մեջ պարգևավճարները բաժանում եք, տները առնում եք, այդ մարդկանց էլ հասցրել եք ծայրահեղ աղքատության։